ավելորդ ստրեսային կամ դեպրեսիայի մեջ մենք չհայտնվենք, ամենակարևորը մարդու ակտիվությունն է, մարդու փոխհարաբերությունն է բնության հետ եւ մարդ այդ փոխհարաբերության կարևորությունն է։ Ինչու, որովհետև ցանկացած իրավիճակում, երբ որ մենք ունենում ենք վատատեսական, հա, տրամադրվածություն, վատատեսական մտածողություն, մեր դեպրեսիաները, մեր ստրեսները ավելի են այսպես խորանում։ Եվ հիմնականում գայնան հետ կապված ինչ է տեղի ունենում, բնության զարթոնք է, ամենուր գեղեցկությունն է, արևն է շողում եւ այլն եւ այլն, մարդը կարծես սպասում ունի, որ հեսա իր հետ մի յուրահատուկ հրաշք է տեղի ունենալու կամ գարունը կբացվի զարթոնքի հետ մեկտեղ, մի կարևորագույն խնդիր կկարողանամ լուծել, հատկապես սա վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ մենակության զգացում ունեն, չէ՞ որ ասում են գարուն, գայնան հետ կապված որոշակի փոփոխություններ, բայց մարդը շարունակում է մնալ մենակ, շարունակում է փնտրել իր զույգ ընկերոջը, բայց այդպես էլ չի գտնում, եւ հատկապես այս пассивությանն է ուղված գարունը, որովհետեւ խորը հիասթափություն են ապրում, իրենց պահանջները կարծես մենում է այդպես էլ անբավարար, բայց եթե մարդը սկսում է ակտիվություն ցուցաբերել, ինքն է սկսում, հա, որոշակի գործողություններ կատարել, բնականաբար այս տխրությունը հոգեկան սկսում է կարգավորվել եւ այդքան էլ մենակության զգացում չի ունենում։ Հատկապես սա ուղված է աղջիկներին, ավելի շատ աղջիկների մոտ է նկատվում։